Ժորժ ջան, օր ու գիշեր լսում ենք, որ ասում են պետք է լինի իշխանափոխություն։ Պետք է լինի իշխանափոխություն, որ լավ լինի եւ այլն եւ այլն։ Ժորժն է ասում է, դե ինչ իշխանափոխություն, ինչ պետք է լինի։ Մեր դերը ո՞րն է, մենք առհասարակ անելիք չունենք, հա։ Ու տենց 7 տարի շարունակ, դրանից առաջ էլ 2018 թվականին փոխվեց իշխանություն, մեծ հույսեր, մեծ հավատ, մի խոսքով, ասածս ո՞րն է, Ժորժ ջան, որ ինչ իշխանություն էլ գնում է ու գալիս է, փորձը ցույց է տալիս, որ միայն ժողովրդի խնդիրները խորանում են, անարդարությունը խորանում է, իսկ իշխանավորների կյանքը լավանում է։ Ու տենց 30 տարիների ընթացքում մեր երկրում մենք ականատես ենք լինում, որ հենց տենց է։ Ոչ մի իշխանություն գալուց հետո չի մտածում ժողովրդի մասին։ Ժողովրդի մասին մտածում են միայն ընտրություններից ընտրություն, խոստումներ տալով, խոսքերով եւ վերջ, այդքանը։ Իրականում, Ժորժ ջան, ամեն ինչ հենց սկսվում է նրանից, որ մենք ասում ենք, որ մենք ձայն չունենք, մենք անելիք չունենք, դե մենք ինչ պետք է անենք, դե մենք ինչի վրա պետք է ազդենք, մեկը մեր տեղը ամեն ինչ որոշված է։ Չէ, Ժորժ ջան։ Իշխանափոխությունը ուղղակի անձերի փոփոխություն է, հա։ Եթե անտարբեր հասարակություն է, եթե անտարբեր է քաղաքացին, ուրեմն իշխանափոխությունը լինելու է ուղղակի իսկապես դեմքերի փոփոխություն, անձերի փոփոխություն, որտեղ յուրաքանչյուր իշխանություն լճանում է, երբ չկա պահանջ։ Երբ դու պահանջում ես, ուրեմն իշխանությունը նոր լինում է հաշվետու։ Նոր հաշվետու է լինում եւ լուծում է քո խնդիրները։ Երբ դու չես պահանջում, երբ դու անտարբեր ես եւ ասում ես, որ ամեն ինչ քո փոխարեն որոշված է, ուրեմն իշխանությունը անում է այնպես, ինչպես որ ինքն է ուզում, որտեղ քո լռելը իրանց թույլտվությունն է։ Դե ուրեմն չպետք է լռենք, պետք է լինենք պահանջատեր, պետք է լինենք պահանջատեր, իսկ իշխանությունը մեր վարձու աշխատողն է։ Մենք ենք տեր այս երկրի, իրանք էլ մեր վարձու աշխատողներն են։ Սա է իրականությունը, Ժորժ ջան։ Չենք ուզում նախկիններին, չենք ուզում ներկաներին։ Դա էական չի։ Էականը, որ մենք ենք այս երկրի տերը։ Մենք պետք է ասենք, թե իշխանությունը ինչ պետք է անի ու ոնց պետք է անի, որտեղ մենք ենք իրենց վարձել որպես վարձու աշխատող։ Սա է իրականությունը։ Լինենք պահանջատեր։ Բաժանորդագրվեք իմ էջին։